Հայոց բանակի կազմավորման 31-րդ տարեդարձին նվիրված հունվարի 27-ին Բերդի Սորաններ դենդրոպարկի բարձունքում կայացավ Հայաստանի պետական խորհրդանիշ Եռագույն դրոշի բարձրացման արարողությունը։ Դրոշի բարձրացման արարողությունը նախաձեռնել էր Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարարության արքելոցապարկային համալիրը իդեմս տնօրեն Լևոն Գաբրիելյանի։ Օրվա խորհուրդը մեր Եռագույն դրոշի բարձրացումն էր մեր Բերդի Սորաններ դենդրոպարկում, որով նաև մենք մեր բանակի 31-րդ ամյակի նշման արարողություն ենք այստեղ իրականացնում։ Խորհրդի իհարկե դրոշը և բանակը արդեն պարզ է, մեր ազգային ոգում, մեր հայրենիքի այս չքնաղանկյունում ազգայինը թևածելու առաջնային միտումն ունի, ինչպես նաև սրանով մենք մեր Սորաններ դենդրոպարկում փորձում ենք ձևավորել մի հարթակ, որը որ հետագայում նաև կարծում եմ պետք է էկոտուրիզմի զարգացման ուղղությամ բավականին մեծ արդյունավետություն ցուցաբերի, եւ ասենց ասեմ, սա դեռ սկիզբն է, բայց սկիզբը պետք է լինի իհարկե ազգային, պետական մեր խորհրդանիշները։ Արարողության նպատակն էր եւս մեկ անգամ վերաժևորել հայոց պետականության խորհրդանիշը, բարձր պահել հայ զինվորի ոգին։ Կարդում է երեկ եւ ուզում եմ իմ խոսքը հատկապես կառուցել մեր Եռագույնի կապույտ գույնի խորհրդաբանության վրա։ Ասվում է պաշտոնական ձևակերպում, որ կապույտ գույնը խորհրդանշում է խաղաղ երկնքի տակ ապրելու մեր անկոտրում կամքը։ Եվ այս կամքը իրականացնողներն ու իրացնողները մեր բանակն են։ Չնայած վերջին շրջանում մեր պարտություններին, չնայած վերջին շրջանի ողբերգական դեպքերին, չնայած բոլոր այդ դժբախտություններին ու դժվարություններին, որ մի տեսակ սև ամպի նման կուտակվել են հայոց երկնքում, այնուամենայնիվ մենք հպարտությամբ այսօր բարձրացնելու ենք այս դրոշը, որովհետև դեռևս սահմանին կանգնած են մեր զինվորները, եւ անկախ այդ պարտությունից, անկախ յուրաքանչյուր դժվարությունից, իրենք իրենց խնդիրն են իրականացնում։ Բանակը մեր հպարտությունն է, խաղաղությունն ու պատիվը, իր խոսքում նշեց Բերդ համայնքի ղեկավարը։ Բանակը մեր հպարտությունն է, մեր խաղաղությունը, մեր ապահովությունը, մեր պատիվը։ Չնայած այսօր դժվար ժամանակներ են, բայց մեր սիրո հոգատարության շնորհիվ հուսով եմ, որ կապակինվի եւ մենք դեռ կունենանք փառահայր հաղթանակի հերոսական էջեր։ Այսօր այս դրոշի բարձրացում այս հրաշալի վայրում խորհրդանշական է, թող այն մեր հայրենիքին կայուն խաղաղություն ու ապահովություն բերի, Աստված պահապան բոլորիս։ Միջոցառումն ուղեկցվեց ազգային եւ հայրենասիրական երգերով, գեղարվեստական մասն ապահովեց Երևանի Շարլ Ազնավուրի անվան մշակույթի եւ արվեստի պետական քոլեջը։ Ելա ու չտեսնե